Konnichiwa, gambuchin, borerino, kepiatseren, bilendeyedin, yesusandanev, yavaisor, meng hoselueng, japonakan, yeretskutian, kachnikteri masin, japonuhineris, kapes darer, sharuna, karovatselen, liav, papadel, irens, mashke, yev, iskapes, irenkshat, yeritasart, tesken, mishtuneno, u darerov, naev, chensankatsel, kisvel, irens, yeretskutian, kachnikteri masin, te inch, bahadrichneren, irenk, oktagorzum, mashke, hnam, համար, սակայն Բիլենդան կարողացել է այդ բաղադրիչները հայթայթել եւ ընկրկել մի շատ գեղեցիկ եւ հետաքրքիր գամեմ, որը կոչվում է Japan Beauty։ Ես շատ ուրախ եմ, երբ բացահայտեցի Բիլենդայի այս գաման, որովհետեւ ճապոնական խնամքի միջոցների մասին շատ է խոսվում, սակայն Ճապոնիան մեզանից բավականին հեռու է եւ այնքան էլ մեզ մոտ այդ product-ները տարածված չեն։ Բայց Բիլենդայի product-ները դուք կարող եք գտնել Հայաստանում ամենուր կամ ուղակի պատվիրել։ Այս երեք սուկները նախատեսված են ձեռքի խնամքի համար։ Ու բացի նրանից, որ իրենք իսկապես հարուստ են շատ լավ բաղադրիչներով, արոմաթերապիա են, քանի որ երեքն էլ հիասքանչ բուրում են, շատ ուրախալի է նաև այն փաստը, որ Բիլենդան ունի ոչ միայն շատ լավ գնային քաղաքականություն, քանի որ հասանելի է բոլորին, բայց նաև ուշադրությունը շատ լավ դարձնում, նաև փաթեթավորմանը այնքան գեղեցիկ փաթեթավորում ունեն, այնքան հաճելի է իրենց օգտագործել եւ իհարկե պահել պայուսակի մեջ։ Գիտեմ, ասում են, որ ձեռքերը շատ ավելի շուտ են ծերանում, քան ձեռքերի մաշկը, ներողություն, շատ ավելի շուտ է ծերանում, քան դեմքի մաշկը, քանի որ մենք ավելի քիչ ենք ուշադրություն դարձնում ձեռքերի մաշկին։ Այնպես որ լավ խնամեք ձեր ձեռքերի մաշկը, որպեսզի ձեր ձեռքերը նույնպես միշտ լինեն շատ խնաված, գեղեցիկ եւ երիտասարդ։ Եվ նույնիսկ եթե դուք ինձ նման սիրում եք գրել փոքրիկ պայուսակներ, այս շատ լավ այս քսուկները տեղավորվում են աշնանը, ձմրանը, իսկապես շատ ավելի հատ ուշադրություն պետք է դարձնել ձեռքի խնամքին ու բնականաբար այս քսուկները հիասքանչ միջոցներ կլինեն ձեր ձեռքերի խնամքի համար։ Ինչ պետք է անպայման իմանալ այս քսուկների մասին, որ յետևի հատվածում այստեղ նշված է dermatologically tested, այսինքն անցել է դերմատոլոգների թեստավորում։ Այս քսուկները կարող եք օգտագործել ամբողջ օրվա ընթացքում։ Այս կապույտ փաթեթավորմամբ ձեռքի համար նախատեսված քսուկը իր մեջ ունի կամելիա եւ բրենդի յուղ։ Կամելիան, կամելիայի էքստրակտը շատ հաճախ է օգտագործվում Ճապոնիայում եւ բնականաբար բրինձի յուղը, ինձ թվում է, որ շատերը նույնիսկ չգիտեին, որ այդպիսի յուղ գոյություն ունի։ Իրականում այն պայքարում է հենց ծերացման դեմ, երիտասարդացնում է մաշկը, շատ լավ սնուցում, խոնավեցնում է նույնիսկ։ Կամելիայի էքստրակտը իր մեջ ունի օմեգա 9, որը նույնպես շատ անհրաժեշտ բաղադրիչ է մաշկի խնամքի համար։ Դեղին այս գեղեցիկ փաթեթավորմամբ քսուկը ժասմինի էքստրակտով է եւ սակեի էքստրակտով է։ Ժասմին կամ հայերեն ասում են հասնիկ, դարեր շարունակ օգտագործվել է որպես արոմաթերապիա։ Այն ոչ միայն շատ լավ ազդեցություն է ունենում մաշկի վրա, բայց նաեւ ձեր ընդհանուր զգացողության վրա, իսկ սակեն շատի լավ կարողանում է խոնավեցնել եւ սնուցել մաշկը։ Իսկ երրորդ վարդագույն քսուկը բալի էքստրակտով է եւ այստեղ կան նաեւ պրոտեիններ, բայց մետաքսի պրոտեիններ։ Մետաքսի պրոտեիններ ինձ արդեն մետաքսը մեզ հուշում է, որ այն շատ լավ հարթեցնելու է մաշկը, երիտասարդացնում է մաշկը եւ նույնը կարելի է ասել բալի էքստրակտի մասին։ Այն նաեւ շատ լավ անտիօքսիդանտ է համարվում ու պայքարում է հենց ծերացման դեմ։ Եվ ես մեկ անգամ կկրկնեմ, որ այս երեք քսուկներն էլ հիասքանչ բուրում են, շատ լավ ներծծվում են, այնպես որ հաճելի են օգտագործման մեջ, եւ եթե դուք փնտրում եք ձեռքի համար քսուկներ, ապա անպայման ուշադրություն դարձրեք Բիլենդայի Japan Beauty գամային։ Դե ինչ, այսօրվա համար մենք պատրաստել էինք այսքանը, եղեք առողջ եւ գեղեցիկ եւ հետևեք մեր էջին, քանի որ մենք ձեզ պարբերաբար կներկայացնենք Բիլենդա բնական խնամքի միջոցների լայն տեսականին։